Երևանի ավագանու ընտրություններից 4 ամիս առաջ արդեն 10 թեկնածուի անուն է շրջանառվում։ Իշխանություն-եկեղեցի հակասությունները դարձյալ սրվել են, կաթողիկոսը Փաշինյանին հորդորում է հեռանալ, Փաշինյանը հակադարձում, իշխանությունն Աստծուց է։ Հետևաբար, ով հակառակում է իշխանությանը, Աստծո հրամանին է հակառակում։ Ամերիկյան մամուլը պնդում է արևմտյան չիպերը Հայաստանի միջոցով Ռուսաստան են հասնում շրջանցելով պատժամիջոցները, էկոնոմիկայի նախարարը հերքում է։ Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի դատական գործով Հայաստանը արդարադատության միջազգային դատարանը ներկայացրել իր նախնական առարկությունները Ադրբեջանի ներկայացրած հայցադիմումի վերաբերյալ։ Առողջապահության նախարարությունը մինչև 2027 թվականը մտադիր է ապահովագրության համակարգներ դնել։ Մասնագետները մատնանշում են խնդիրները, որ կառավարության առաջարկած նախագծում լուծված չեն։ Ինչ է փոխվել հակածխախոտային կարգավորումներից 1 տարի անց, վիճակագրությունը ցույց է տալիս, որ ծխախոտի արտադրությունն ավելացել է։ Ուրբաթ երեկոյան Թբիլիսիում ծեծիի ենթարկվել Վրաստանի հայ համայնք կազմակերպության ղեկավար Արթուր Միրզոյանը, իր խոսքով ծեծը կապված է ապրիլի 24-ին երթեր անցկացնելու իր նախաձեռնության հետ։